Ինչևէ, այս պահին կապ եմ հաստատում Երևան, զրուցելու եմ քաղաքական ուսումների տեխնացու հետ։ Գուրգեն Սիմոնյան, Սիմոնյան, բարի երեկո, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, այս պահին ավելի շուտ արդեն ավարտված կարծում եմ ազգային ժողովում հարց ու պատասխաններ կառավարության եւ խորհրդարանի ու տպարություն է ստեղծվում։ Այսքան դեպքով էլ իշխանությունները տանում են նրան, որ կա 5-4-50 կան զինվորականներ, որոնք ստիպում են դիրքը զիջելով դրանք, բայց իրականում ինչ է պահանջվում Հայաստանից ու ինչու է դժտամին գնում են սադրանքներին և ինչու մենք չենք կարողանում ճիշտ ժամանակին ճիշտ կերպ արձագանքով սա թույլ է տալիս արդեն ենթադրել կողմերի հետ դեմարկացիայի, դելիմիտացիայի և անգամ խաղաղության պայմանագրի որոշակի պայմանավորվածություններ արդեն կան, մենք պարզապես դրանից տեղյակ չենք։ Շատ լավ, նախ եւ առաջ ես ուզում եմ իմ խորին ցավակցությունները հայտնել զոհված հերոսների ընտանիքների անդամներին եւ հարազատներին, փառք նրանց հիշատակին, նրանք իրենց մարմնով կրկին, ինչպես հարիր է հայրենիքի պաշտպանին, փակեցին դեպի Հայաստան ճանապարհը թշնամ ու ոսոխի առջև։ Պատասխանելով ձեր հարցին ասեմ, որ գիտեք ինչ, այդ դիսկուրսը, խոսույթը, 5-րդ շարասյուն, վհուկներ, չգիտեմ, ինչ որ դավաճանների փնտրտուք, ոչ միտեղ չտանող պոլեմիկա է ստեղության, որովհետև սա անվերջ կարելի է շարունակել։ Խնդիր անշուշտ կա, որևէ մեկը չի հերքում, որ էֆեկտիվության խնդիր կա Հայաստանի Հանրապետությունում եւ անգամ պետական պաշտոնյատար բարձր պաշտոններ զբաղացնող անձիկ կան, որոնք կարող են սաբոտաժի ենթարկել եւ բոյկոտել ցանկացած գործընթաց, իսկ բացի այդ սաբոտաժի գործընթացը կարող ենք ասել, որ պետական կառավարման համակարգի արդյունավետությունը զգալիորեն ցածր է Հայաստանի Հանրապետությունում, կախված նաեւ այն բանի հետ, որ պետ պաշտոնյաների ավելի ցածր օղակները կոմֆորտի զոնաում են հայտնված, այսպես կոչված, եւ չեն կարողանում ճշգրիտ խնդրադրում կատարել եւ հետապնդել այդ խնդիրների կարգավորմանը։ Հարցը պետք է շարադրել այլ կերպ. արդյոք առաջադրված խնդիրները կատարվում են, թե ոչ, արդյունավետությունը արդյոք կարողանում է ապահովել, թե ոչ, եթե ոչ, ապա պետք է լայնածավալ միջոցառումների գործընթացներ իրականացնել, կադրերից սկսած մինչև մեթոդաբանություն։ Այս օրակարգ վերելով նմանատիպ խնդիրներ, նմանատիպ հարցեր, գործը տեղից կշարժվի։ Դե չէ, եթե փորձեն որսալ ինչ-որ վհուկների, որոնք բավականին գախնի եւ թակնահարույց են գործում Հայաստանի Հանրապետությունում, իսկ եթե բացահայտը, եթե չեն պատժում, ապա սա հարցի մեկ այլ խնդիր է, ապա որևէ տեղ չենք կարող մենք դրանով հասնել։ Նկատի ունենալով նաեւ այն հանգամանքը, որ մեր թշնամի պետությունը, Ադրբեջանը, իր առջև դրել է նպատակ եւ ամեն ինչ անում է, որպեսզի այդ նպատակին հասնի։ Եկեք նորից եւս մեկ անգամ շեշտենք այդ նպատակը, որպեսզի պատրանքային որևէ ակնկալիքներ կամ երևույթներ չլինեն մեր մտքերում, դա լիակատար հայկական պետականության լիկվիդացիան է տարածաշրջանում եւ հնարավորության պարագայում հայոց երկրորդ ցեղասպանությունը։ Սա է նրանց առջև դրված նպատակը եւ նրանք գնում են դրան։ Պարոն Սիմոնյան, դառնանք հիմա այն ազդականին, որոնք եկան վայից Ռուսաստանի Դաշնությունից, տպավորություն ստեղծվեց, որ հենց այս ռազմական սադրանքներից հետո մոսկովյան կողմը խոսեց, որ արդեն կա պայմանավորվածություն ձեռք բերված Բաքվի եւ Երևանի հետ բանակցությունները անցկացնել ռուսական տրեկի շրջանակներում, այն է Մոսկվայում։ Սրանից հետո իշխանական պատգամավորներից մեկը հայտարարեց, որ որևէ միջնորդություն ռազմական գործողությունները դադարեցնելու չի եղել որևէ կողմից, մինչդեռ ռուսական կողմը հենց ռազմական գործողությունները, որքանով են այս լարումները, սրումները ուղղակիորեն փոխկապակցված այս քաղաքական արտաքին քաղաքական գործընթացների հետ։ Պետք է հասկանանք, որ տեղում օպերատիվ եւ մարտավարական եւ օպերատիվ մակարդակներով տեղի ունեցող ցանկացած իրադրություն շղթայական կապ ունի աշխարհակաղակական իրողությունների հետ եւ անշուշտ վերջին իրադարձությունների թեպետ, եւ ձեր հարցի որոշ հատված ես չլսեցի, բայց ենթադրում եմ դուք ինչ մոտավորապես ուղղացությամբ եք հարցադրումը տարել Ռուսաստանի հետ կապված, կարող եմ ես հետեւյալը ասել. անշուշտ մենք չենք կարող պնդել, որ ինչ որ երրորդ երկրների միջամտություն կարող են լինել Ադրբեջանի գործողություններում, թեպետ եւ բացառել չենք կարող,
ընդ որում կարող ենք ասել, որ Ադրբեջանը հիմա շատ ավելի սանձարձակ է դարձել, որովհետև նրանք անթադ շրջանառում են մի հիպոթեզ, որ նրանք մեկ քայլ ավելի առաջ են ընթացել իբրև տարածաշրջանային տերություն, քան նրանք կային միջև ռազմական գործողությունները։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը փորձում է հարցը վերախաղարկել կոնֆլիկտի համատեքստում, անընդհատ փորձելով շրջանառել մոսկովյան հարթակում բանակցային գործընթացը, որպեսզի կարողանա իր ազդեցությունը պահել նույն մակարդակի վրա տարածաշրջանում, ինչպիսին որ եղել է տարիներ շարունակ։ Բայց պետք է գիտակցենք, որ դա արդեն իսկ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական հետաքրքրություններից եւ շահերից չի բխում։ Հայաստանի Հանրապետությունը պետք է կամային որոշումների միջոցով դուրս բրցնի այդ ճահիճից, որը տարիներ շարունակ մեզ քաշել է, եւ կարողանանք իմի գալով մեր հակընդդեմ գործողությունները եւ քաղաքականությունը վարել ընդդեմ ադրբեջանական լայնածավալ սպառնալիքի, որը կա եւ չի թույլացել ամենևին։ Հիմա ինչ եմ ես առաջարկում։ Փաստը մնում է փաստ, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ ագրեսիան արդեն իսկ ագրեսիայի հապկի նկատմամբ, եթե ֆորմալ առնում ենք, բոլորս գիտենք, որ դա ձևական կառույց է եւ ձևական, բայց եկեք մի հատ իրավաքաղաքական համակարգում դա դիտարկենք։ Դա ագրեսիայի հապկի նկատմամբ, այսինքն այն է, որ հապկը պետք է առանց Հայաստանի Հանրապետության դիմումի արձագանքեր, եթե չեն արձանակում, նշանակում է շանտաժի են ենթարկում օրակարգը, փորձում են Հայաստանի մղել սեփական տիրույթներ, որպեսզի խեղտամա անեն, այնպես ինչպես որ տարիներ շարունակ դա արել են, փորձել են դուրս մղել Հայաստանի Հանրապետությունից այն շահագրգիռ ուժերին, որոնք Հայաստանի Հանրապետության խնդրանքով տեղակայված են քաղաքակիրթ աշխարհի, նկատի ունեմ ԵՄ-ի դիտորդական առաքելություն իրականացնողներին, որոնք կարող են հետագայում շատ ավելի խոր եւ համապարփակ համագործակցությունների հենք հանդիսանալ։ Հիմա Ռուսաստանի Դաշնության նմանատիպ վարկը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կարողանա հավասարարժեք պատասխանել եւ նրանց բերել ավելի կառուցողական դաշտ, պետք է շատ կտրուկ որոշ գործողությունների գնա։ Առաջինը դա Հռոմի ստատուտի վավերացումն է, որովհետեւ մենք անգամ այս էսկալացիայով տեսանք, որ Ադրբեջանը հանցավոր ռազմական հանցագործությունների համատեքստում իր գործելակերպը չի դավաճանում, ան դավաճան գնում է հայատյացության դրսևորումների ճանապարով, որը նման է անգամ կանիբալիզմին որոշ դեպքերում, մշակույթի մակարդակի են հասցրել հայատյացությունը։ Եվ Հռոմի ստատուտը վավերացնելով Հայաստանի Հանրապետությունը ևս մեկ լծակ կունենա կանխարգելիչ այդպիսի անմարդկային ագրեսիան զսպելու։ Երկրորդ քայլով մենք պետք է հայտարարենք, որ Հայաստանի Հանրապետությունը մեկնարկում է հապկից հեռանալու գործընթացը, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը հստակ հասկանա, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ ադեկվատ քաղաքականությանը հավասարարժեք ադեկվատ գործողությունների փաթեթ է մեկնարկում, որը մեր սուբյեկտայնությունը կշեշտի, կշեշտադրի եւ կբարձրացնի եւ կկոչի, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը ի վերջո իր քաղաքականությունը արարելու համատեքստում տարածաշրջանում հաշվի նստի նաեւ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական հետաքրքրությունների եւ շահերի հետ։ Այնինչ որ Մարիա Զախարովան անընդհատ հնչեցնում է շանտաժ պարունակող որոշակի եզրերով, սա ուղղակի բոլոր խելամտության սահմանները անցնող հայտարարություններ են եւ ամենևին Հայաստանի Հանրապետությունը դրանց ականջալուր պետք է չլինի։ Պոզիմիոն եւ ամենավերջում հակիրճ շատ, եթե հնարավոր է, հասկանանք, թե եվրոպական կողմի արևմտքի արձագանքն ինչպիսին էր, որտեղ Եվրամիության արտաքին հարաբերությունների անվտանգության քաղաքականության խոսնակն է երեք մեկնաբանել տեղ յուղում տեղի ունեցած ռազմական բախումները։ Համասարովպես ասել է, տեղ համայնքում տեղի ունեցած միջադեպը եւս մեկ անգամ ընդգծում է, որ սահմանազատված սահմանի, չէ սահմանազատված, ամենայն հավանգով, սահմանի բացակայության դեպքում պետք է հարգել 1991 թվականի գիծը եւ կողմերի ուժերը հետ պիտի քաշվեն այդ գծից անվտանգ հեռավորության վրա։ Արդյոք սա կոչ էր կողմերին հետեւել հենց Պրագայում ձեռքբերված համաձայնությունների։ Հիմա տեսեք, Եվրամիությունը եւ առհասարակ արևմուտքը, ընդհանուր միջև հավաքական արևմուտքը Միացյալ Նահանգների գլխավորությամբ, նրանք բացի դիվանագիտական ջանքերից այս պայծառության ոչինչ չեն անելու, քանի որ չեն կարողանում շոշափել Հայաստանի Հանրապետության պաշտպանունակության կամքը, գոնե եթե չասենք առկայությունը։ Վերանանք այն մտքից, որ մենք հիմա չափազանց խնդրահարույց իրավիճակում ենք գտնվում, այլ մենք կամք դրսևորում ենք, թե չէ, սեփական, մշակութային, սոցիալ-տնտեսական տարածությունը
հասարակ հասկանալի լեզվով ասած հայրենիքը, մեր հայրենիքը պաշտպանելու գործընթացում, որովհետև պետք է չմոռանանք մի կարևորագույն հանգամանք, որ արդյունավետ քաղաքական համակարգերը այնպիսիք ինչպիսիք, որ արևմտյան պետական կառավարման համակարգերն են, Միացյալ Նահանգների պետական կառավարման համակարգը, Եվրոմիության եւ այլն եւ այլն եվրոպական շատ երկրների, նրանք ելնում են արդյունավետության հանգամանքին։ Ցանկացած պրոյեկտ, որը անարդյունավետ է եւ չի կարող իր իմաստով արդարացնել այն ծախսերը, այն ջանքերը, որոնք որ կարող են ներդրվել այդ պրոյեկտների համար, դրանք անմիջապես փակվում են, չեն շարունակվում։ Հիմա Ուկրաինային աջակցությունը դա եւս մեկ պրոյեկտ է։ Դուք շատ լավ գիտեք, որ որոշ ժամանակ կար, որ Ուկրաինայի ռազմական զինված ուժերի գլխավոր հրամանատարությունը, Գենշտաբը, որոշակի տեղեկատվությամբ չէր կիսվում ԱՄՆ-ի հետ։ Եվ վերլուծաբաններ կան, որ ասում են, դա արվում էր այն պատճառով, որպեսզի հստակ պարզ չերևա Ամերիկայի Միացյալ Նահանգների համար նրանց թույլությունը, որ շարունակեն օժանդակության մասշտաբները, ծավալները տրամադրել, որտեղ եթե ռացիոնալ հաշվարկ լիներ, որ նրանք թույլ են, չեն ի վիճակի չեն կարողանալու, այդ օժանդակությունը չեր լինելու։ Հիմա նույնը Հայաստանի Հանրապետությունը կարող են պրոյեկտել, եթե Հայաստանի Հանրապետությունը կամ այն որևէ քաղաքականություն չի իրականացնում այս ճգնաժամային իրավիճակներից դուրս գալու համար, և չի կարողանում իր սեփական ռազմական շահերը քայլ առ քայլ ավելի արդյունավետ սպասարկել և պաշտպանել, ապա այդ օժանդակությունը դիվանագիտական հայտարարություններից անդին չի անցնելու։ Մենք սա պետք է ֆիքսենք։ Եվ ընդ որում, այս Եվրոմիության դիտորդական առաքելությունը ընդհանրապես փաստահավաքչական գործառույթներ իրականացնող առաքելություն է, որոնք ընդհանրապես արձանագրելու են մեղավոր կողմին և բարոյական հիմք են հանդիսանալու հակընդդեմ կողմին, սեփական ուժերով բիրտ ուժ գործադրելով սեփական շահերը պաշտպանելու։ Հիմա այստեղ ռետորական հարց Հայաստանի Հանրապետության ռազմական ղեկավարությանը, այդ բիրտ ուժ գործադրելու համար արդյոք Հայաստանի Հանրապետությունը հավասարարժեք քայլեր իրականացնում է պաշտպանական անվտանգային համակարգը իմի բերելու եւ ոտքի կանգնացնելու ուղղությամբ։ Իմ գնահատմամբ այն ինչ որ կատարվում է եւ իրականացվում է, քիչ չի, բայց բավարարել չի։ Իսկ 3 տարի արդեն անցել է, ժամանակն է, որ մենք խելքներս հավաքենք եւ հասկանանք, որ այդ ռիսկերը իրական են։ Ընդ որում եկեք չսահմանափակենք միայն Սյունիքի մարզով այս իրողություններին մատները պուլսին պահած են ադրբեջանցիները սահմանշփման գծով երկայնքով։ Նմանատիպ իրադրություններ կարող են սադրանքի կերպով իրականանալ եւ Տավուշում, եւ Գեղարքունիքում, Արեգունի լեռնաշղթայի հարակից հատվածներում եւ Սոքի հատվածներում եւ այլ, եւ Արցախում։ Եվ եւս ի հավելում մի բան եմ ասեմ, որպեսզի մենք հստակ պատկերացնենք։ Ադրբեջանին հավանաբար խորհուրդ են տվել, որտեղ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ նրանց պետական քաղաքականությունը, անգամ ռազմական քաղաքականությունը բավականին փնթի է իրականացվում եւ իրականացվել։ Սա ամենևին էլ թերագնահատման մոլուցք չէ։ Ես շատ լավ հավասարարժեք պատկերացնում եմ նրանց պոտենցիալը եւ ի համեմատ մեզ ինչ են ներկայացնում, բայց փնթի լինելով հանդերձ նրանց շատ կոմպետենտ խորհրդատվություն են տրամադրել, որ եթե դու ուզում ես կանխարգելիչ, պրիմիտիվ գործողություններ իրականացնես որոշակի հերը հար վտանգների համատեքստում, ապա հարվածիր մեծ թիրախին։ Նրանք բոյկոտում են Եվրամիության առաքելությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներում, որպեսզի նույնը չստանան Արցախում։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ունի դաս համար 1։ Եթե մենք հրաժարվում ենք Արցախի հիմնախնդրի համատեքստում հայկական արժեշահային համակարգի պաշտպանությունից, դա պաշտպանելու ենք Սյունիքում։ Եթե մենք կհրաժարվենք դա պաշտպանել Սյունիքում, պաշտպանելու ենք Երևանում։ Սա հարացույց է, որ մենք պետք է հստակ գիտակցենք եւ այս տրամաբանությունը տանենք առաջ։ Արցախի թեման բաց է, չի կարելի փակված համարել։ Եթե փակված համարեցինք, Սյունիքում է էսկալացիան գնալու եւ արդեն մենք դա փաստացի նյութ հեղեն տեսնում ենք։ Այն ինչ այլ պետք է տեղի ունենա, որպեսզի վերջով խելքներս գլուխներս հավաքենք։ Պարոն Սիմոնյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք մեկնաբանություններով միացաք առաջին ուղիղ եթերին։ Հուսամ, որ մենք կարողանանք հանդիպել արդեն Երևանում մեր տաղավարում։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Երևան եզրույցում էի քաղաքական գիտությունների տեխնացու քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ, նրա հետ քննարկում էինք, թե ինչու, ինչ քաղաքական պատճառներով է ստեղծվել առկա իրավիճակը։